parroquiani que representam, durante esse Ես նորավորում եմ ես բոլորիս այս տոնի կապակցությամբ։ Շատ են ասում են, որ փաստորեն 100-ամյա նշվում է ժողովրդավար Հայաստանում կապված վերջին իրադարձությունների հետ։ Դուք ինչ կասեք, ձեր կարծիքը առհասարակ վերջին քաղաքական զարգացումների հետ կապված ինչպիսին է հիմա իսկապես Հայաստանը ժողովրդավար։ Ես կարծում եմ, որ մեր նորօրյա հայ ժողովրդի նորօրյա պատմությունը առանձնահատուկ է մեր անկախությամբ, ազատության համար պայքարով, բայց նաև առանձնահատուկ է այս նոր զարթոնքով։ Եվ չկա որևիցե մեկ հայ, եւ նաև չկա որևիցե մեկ ինչ-որ ազգություն երկրագնդի վրա, որոնք հետևել են այն իրադարձություններին, որ կատարել է Հայաստանում, եւ հիացած չլինեն։ Այդ երիտասարդական ավյունը, այդ քաղաքական շարժումը, այդ օրինակելի, չգիտեմ, իրադարձությունները, պահվածքը մեր ժողովրդի, որոնք բերեցին նրան, որ իրականության հետ մենք պետք է համակերպվենք, որ փոփոխություն է տեղի ունեցել, այդ փոփոխությունը այն հույսն է, որ այսօրվա քաղաքական ուժը, ռազմաքաղաքական ղեկավարությունը մեր երկրի պետք է արդեն իսկ նոր ոճով, նոր ձևով, նոր աշխատելա ոճով կարողանան մեր հայրենիքի ապագան ապահովեն։ Իսկ նոր ոճը, նոր մթնոլորտն է ազատությունը, անկախությունը, ժողովրդավար երկիր լինելը, օրինականությունը, բազմիցս դրա մասին մենք խոսել ենք նաև նախկինում, բայց ցավոք սրտի շատ-շատ բաներ մնացել են խոսքի կամ թղթի վրա։ Կարծում եմ, որ այսօրվա, կներեք ասեմ, որ կարծում եմ, որ այսօրվա մեր ղեկավարությունը այդ ամենին չկհասցնի մինչև վերջ։ Պարոն Օհանյան, որպես նախկին պաշտպանության նախարար, վերջերս նշանակվել զինված ուժերի գլխավոր շտաբի պետը, որը հակասական կարծիքներ առաջացրեց, նաև նախկին պաշտպանության նախարար չեմ մեկնաբանում։ Ռիսկեր այդտեղ որոշակի տեսնում եք, վտանգավոր նշանակում։ Հայոց բանակը, պաշտպանության նախարարությունը շարունակական կատարելագործումն իր մշտապես ապահովել է։ Ես ուզում եմ նաև ավելացնեմ, որ պաշտպանության նախարարությունը այն կառույցն է, որ ռազմավարական պլանավորման արդյունքում է իր այսպես գործունեությունը ծավալում, եւ այդ Եվ նաև կադրային քաղաքականությունը այն ռազմավարությունն է, որը որ գոյություն ունի։ Իհարկե շատ ընկերներ ունենք, որոնք որ արժանի են, բայց այսօրվա այդ նշանակումները ես չեմ մեկնաբանում, որովհետև դա ռազմաքաղաքական ղեկավարության որոշումն է։ Բայց Մովսես Հակոբյանի նշանակումը գլխավոր ռազմական տեսուչի պաշտոնում ինչպես է գնահատում, ինչպես է վերաբերվում։ Շատերն ասում են, որ Մովսես Հակոբյանին ընդհանրապես պետք է նախամակարքից հեռացնեն, եւ նաեւ ապրիլյան պատերազմի ընդ տված բազմողների թերությունների համար պատասխանատվության ենթարկել, այլ ոչ թե մեկ այլ կարևոր պաշտոնի նշանակել։ Մովսես Հակոբյանը այսօրվա մեր ռազմական ղեկավարության մեջ ամենակատարյալ ռազմական գեներալն է, իր հրամանատարական անցյալով, իր գիտելիքներով, իր ստեղծագործական մտածելակերպով եւ նաեւ իր փառավոր մարտական ճանապարհով։ Այնինչ ասվում է, դա այն ժամանակահատվածի մասին է, որ նաեւ ես եղել եմ պաշտպանության նախարար, ապրիլյան պատերազմում։ Մանր մունր այդ թերությունների մասին չպետք է մենք խոսենք։ Ապրիլյան պատերազմում մենք հաղթանակ ենք տարել մեր հրամանատարների եւ զինվորների սխրագործությունների, քաջագործությունների արդյունքում։